Հատկանշական է, որ նման աստղաբաշխական պարգևավճարներ տեղի են ունենում նախընտրական տարում։ Այսինքն՝ Նիկոլ Փաշինյանը շատ կոնկրետ բացահայտում է, որ այլևս թքած ունի հանրային տրամադրությունների վրա, հասարակական կարծիքի վրա, որտեղ նա շատ լավ է հասկանում, որ ցանկացած հասարակություն, եթե նման թվերի մասին իրազեկվի, չի կարող ատելությամբ չլցվել կառավարության հանդեպ։ Ահավասիկ Նիկոլ Փաշինյանը նման պարգևավճարների ինստիտուտով քաղաքական կոռուպցիա է խրախուսում, այսինքն՝ ընտրությունների տարում ուզում է ցույց տալ, որ իր վերարտադրության հույսը ամբողջովին կապել է բյուրոկրատիայի, իր քաղաքական թիմի հետ, որին առատորեն վարձատրում է, կեղեքելով հասարակությանը։ Սա ինքնին հուշում է, որ առաջիկա խորհրդարանական ընտրությունները մեծ հավանականությամբ կեղծվելու են։